Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում։ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները Բրյուսելում 4-րդ անգամ հանդիպելուց հետո հայտարարեցին, որ համաձայնել են առարկայական աշխատանք սկսել ապահովելու առաջխաղացում խաղաղության պայմանագրի շուրջ, որով կկարգավորվի Հայաստանի եւ Ադրբեջանի միջպետական հարաբերությունները։ Հետաքրքիր է, որ դրան նախորդեցին Մարիա Զախարովայի բավականին ջղաձիկ արձագանքը։ Այս թեմայի շուրջ կզրուցենք Հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մեհրաբյան։ Ձեր ընդհանուր տպավորությունները Բրյուսելում տեղ ունեցած հանդիպումից, ինչպես նաև դրան հաջորդած հայտարարություններից։ Նախ շնորհակալ եմ ձեր եթեր հրավիրելու համար։ Սիրով։ Բրյուսելյան հանդիպումը այո 4-րդն էր, սկսած քառորդյա պատերազմից հետո, հա, դա 4-րդն էր եվրոպական հարթակում։ Եվ կարելի ասել, որ պրոցեսը շարունակական է եւ Բրյուսելում հերթական պայմանավորվածությունները ձեռք բերվեցին այդ ճանապարհին։ Համենայն դեպս պրոցեսը շարունակելու վերաբերյալ, բայց կա այլևս կա արդեն որոշակի կոնկրետություն սրա մեջ, ինչը որ դուք նշեցիք, այսինքն պայմանավորվածություն կա խաղաղ պայմանագրի տեքստի վրա համատեղ աշխատելու եւ հենց այդ հարցնորակարգում ունենալով պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ դրա վրա աշխատեն դիվանագիտական գերատեսչությունների ղեկավարները Հայաստանի եւ Ադրբեջանի, այո, հանդիպումը պետք է լինի մեկ ամսվա ընթացքում, բացի դրանից պայմանավորվածություն է նաեւ ձեռք բերվել 5-րդ հանդիպումը անցկացնել Բրյուսելում նոյեմբեր ամսին։ Սա եւս որոշակի կոնկրետություն է, այսինքն այս ընթացքում նաեւ նախանշվեցին, թե ինչեւ հաջորդ հանդիպում ինչ ձևով պետք է որոշակիացվեն, հա, այդ արդյունքները միջանկյալ։ Սա կարծում եմ կարելի է զգուշավոր լավատեսությամբ որպես այսպես միջանկյալ առաջընթաց դիտարկել, բայց այստեղ կան նաև ռիսկեր։ Տեսեք, գալով նախապատմությանը, այս հանդիպման անոնսից մի քանի օր առաջ Ռուսաստանի արտգործնախարարությունը անձինս ուրեմն իրենց խոսնակի ժամանակավոր պաշտոնակատար Նեչայևի հայտարարեց Մոսկվայի ցանկության մասին երկկողմ հանդիպում Մոսկվայում անցկացնելու ռեկավարների, սակայն դա տեղի չունեցավ, ընդ որում այնպես, որ կողմերից եւ ոչ մեկը բացատրություն չտվեց, թե նախ այդ գաղափարին ինչպես է վերաբերվում, եթե այդ եւ ընդհանրապես այդ հանդիպումը ուրեմն կազմակերպելու Մոսկվայի առաջարկն ընդունվում է, թե ոչ։ Այսինքն լռություն, դրանից հետո հայտարարվեց, որ կայանալու է հանդիպում Բրյուսելում։ Այսպես ասենք, վստահ եմ, որ դա հաստատապես Մոսկվայի սրտով չէր, բայց այնուամենայնիվ այսպես մի մխիթարական այսպես մրցանակ տրվեց նաև Մոսկվային, որ այնտեղ կազմակերպվեց Մհեր Գրիգորյան, Շահին Մուստաֆաև հանդիպում փոխվարչապետների կողմից դելիմիտացիայի դեմարկացիայի ուրեմն աշխատանքների այդ հանձնաժողովը, ընդ որում շեշտվեց, որ Մոսկվան կազմակերպում է, բայց հանդիպումն այնուամենայնիվ երկկողմ է, դա եւս Բրյուսելյան պայմանավորվածության արդյունք է, եւ նաեւ արդեն էլի առաջ գալով Բրյուսելում պայմանավորվեցին, որ հաջորդ հանդիպումը տեղի ունենալու հենց այդ դելիմիտացիա եւ դեմարկացիայի հարցով տեղի ունենալու նույնպես Բրյուսելում, եւ այս գործընթացները, որոնց ուղղվածությունը
այսպես տեսանելի է նաև Մոսկվայի համար, հենց ձեր ասած այդ ջղաձիկ, իսկ ես կասեի, հիստերիկ ռեակցիան առաջացրեց Մոսկվայում։ Ձախարարը հայտարարեց, որ դրանք կեղծ օրակարգ է, կեղծ միջնորդությունը, նպատակն է վերցնել Ռուսաստանի ձեռքից Փարքի դափնիները։ Դափնիները, այստեղ դափնի չկա, այստեղ խաղաղության հարց է լուծվում, ի՞նչ դափնի։ Ձեր դափնին գնացեք ձեր ստեղծած պրոբլեմների լուծելու գործընթացից դափնիներ ակնկալեք, ոչ ձեր դափնիներն են պետք, ոչ էլ ուրիշի, մեզ պետք է գործընթացը գնա առաջ, եւ դա իր հերթին, բայց նաեւ պատկերն ամբողջացավ այսօր Փաշինյանի արված բավականին այսպես հակիրճ հպանցիկ անդրադարձով, որը վերաբերվում էր երեք կայացած հանդիպման արդյունքների, այսպես հայկական ընկալումները, հա, պաշտոնական Երևանի, այսպես առաջին ձեռքից հանրությանը եւ նաեւ կառավարության անդամներին փոխանցելուն, որում դա արվեց հրապարակային, մի նրբերանգի վրա եմ ուզում ուշադրություն դարձնել, դա այն, որ Հայաստանը ձգտում է տևական եւ համապարփակ կարգավորման։ Թվում է, թե եւ ինչ, եւ այն, որ մենք պետք է հասկանանք, որ միակ սուբյեկտը, ով ընդհանրապես ավել կամ պակաս գործ ունի Ղարաբաղյան հակամարտության հետ, այդ սուբյեկտների ցանկում միակը, ով ուղղակի դեմ է համապարփակ եւ տևական կարգավորմանը, դա Ռուսաստանն է։ Եվ Փաշինյանի այս հայտարարությունը, ես վստահ եմ, որ հաստատապես Մոսկվայի սրտով չի լինելու, ընդ որում դրա առաջին սիմպտոմները մենք տեսանք այսօրվա հայտարարության մեջ, ընդդիմության առաջնորդներից մեկի, հա, որ վերջ ընդեղ Ադրբեջանն ինչ ուզում, ոնց ուզում անում է, եւ այլ, մենք հեսա էլի գալու ենք փրկենք, հա, եւ նաեւ վաղվա խոստացած այդ 5-րդ Շարասյան 6-րդ պալատի ակտիվության հերթական պարոքսիզմը, որ պետք է տեղի ունենա, հենց այդ ամենի մասին, այսինքն Մարիա Զախարովայի այս հայտարարությունը նաեւ այսպես այն ստարտային ատրճանակից կրակոց էր Հայաստանի իրենց պրոքսիների համար։ Ինչի՞ էլ մենք գործ ենք ունենում, բայց կարծում եմ, որ այս հերթական այսպես սեզոնային սրացումը չի կարող չունենա նույն վերջաբանը, ինչ որ նախորդները, հա, այն, որ մենք տեսանք անցյալ տարվա ապրիլից, հա, այդ խորիոգրաֆիայով, բանով եւ այլ, որովհետեւ ամեն ինչ արդեն այլևս այսպես ռենտգեն պատկերի նման թափանցիկ է եւ հասկանալի։ Խնդիրը նրանում է, որ բոլորի ուշադրությունը սևեռվել է այդու նաեւ ընդդիմության Մարիա Զախարովայի այդ կեղծ օրակարգի որակելու վրա, բայց մի շատ կարևոր կետ է բաց թողնվում այդ հայտարարության մեջ, այն հարցը, որ նա տարածաշրջանում ապաշրջափակման գործընթացը կապում է ԵԱՏՄ-ի Ադրբեջան համագործակցության շուրջ, այդ մասին նա հայտարարեց հենց այդ նույն ճեպազրույցի ժամանակ, եւ անգամ մեջբերեց Ասադվին, հիշելով, որ ԵԱՏՄ-ի միջկառավարական խորհրդաժողովին մասնակցել է եւ հավաստիացրել է, որ Ադրբեջանը պատրաստ է կազմակերպության անդամ երկրներին հաղորդակցության եւ լոգիստիկ հարցերում օժանդակել։ Այսինքն արդեն ակնհայտ է, որ Ադրբեջանը ձգտելու է նաեւ Սյունիքի կոմունիկացիաների այդ ապաշրջափակումը տեղավորել ԵԱՏՄ-ը եւ ներքին կարգավորումների Ադրբեջանի եւ ԵԱՏՄ-ի ներքին կարգավորումների շրջանակում։ Եվ դրա մասին շատ քչերն են այս բարձրաձայնում, այս բոլորը կենտրոնացած։ Այդ ամենը ուղղակի մակերեսին էր, երբ այս ԵԱՏՄ-ի հերթական ուրեմն վարչապետների հավաքին մեկ էլ հայտնվում է Ասադովը այնտեղ։
Եվ այսինքն դրագին է լինելու սյունիքը։ Դա չէ, դա դեռ չի նշանակում, դա իրենց ցանկությունն է, բայց դա դեռ չի նշանակում, որ Ադրբեջանը մտնի ԵԱՏՄ-ը։ Դա ցանկանում է։ Կներեք, մենք դրա մասին խոսել ենք արդեն, չգիտեմ, չեմ հիշում, դուք էիք վարում, թե ոչ, բայց հենց ձեր լրատվամիջոցի տրված հարցազրույցումս ես ասել եմ, որ այս Միջանսկը ոչ թե Ադրբեջանի կապրիզն է, այլ սա ռուսական նպատակ է, և դրա մասին բարձրաձայնելը դրված է Բաքվի բերանը, որպիսի, որպես կոմպրոմիսային լուծում դառնա այս Միջանսկի հանձնելը ռուսներին, և դա ծախեն մեր վրա որպես կոմպրոմիս։ Հիմա ռուսներն ինչ են ձգտում, որ այն կրիտիկական կոմունիկացիաները տարածաշրջանում կապված Հայաստանի հետ և Հայաստանի համար նշանակություն ունեցող կառավարեն իրենք, դրան գումարած հայ-ադրբեջանական սահմանին Ռուսաստանը որոշակի ներկայություն ունենա, նաև Ռուսաստանը ուղղակի ձգտում է իրենով անել հայ-իրանական սահման։ Ես կարծում եմ, որ հիմա ժամանակն է ուղղակի իրավական գործընթաց սկսել հենց Հայաստանում, և ընդհանրապես ռուսական զորքերը դուրս բերվեն այդ մեղրի, այդ ճանապարհ հատվածից։ Դա Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերը միանգամայն զորու են այնտեղ ամբողջ հսկողությունը վերցնել իրենց ձեռքը, ռուսների ներկայությունն այնտեղ միանգամայն անհասկանալի է, նրանք մեզ են Իրանից պաշտպանում, թե Իրանին մեզանից, երկուսի անհրաժեշտությունն էլ չկա։ Եթե ռուսները այնտեղ շարունակում են գտնվել, ապա դա օկուպանտների, ինտերվենտների զորք կարող է որպես դիտարկվել, և դա դուրս է Հայաստան-Ռուսաստան իրավապայմանագրային բազայի դրույթներից։ Եվ եթե ռուսները այդ բանը չեն հասկանում, ինչպես նաև Զվարթնոց օդակայանում արդեն ես տեսել եմ, որ այստեղ այնտեղ որոշ լացիրակների են այդ ուրեմն անձնագրային հսկողության վրա դնում, որոնք Ռուսաստանի քաղաքացիներին են հոգեբանական տերրորի ենթարկում։ Այո, արդեն այսպես Facebook-ի միջոցով առանձին օգտատերերի կողմից ահազանգեր են հնչեցվում, և այո, ռուսները իսկ ներողություն, Զվարթնոցում մեզ ումից են պաշտպանում։ Այս հարցերին պետությունը պետք է տիրություն անի։ Էլ եմ ասում, լավ, վախեցած եք, հասկացանք, բայց սա արդեն են վիճակն է, երբ են տակ, են ռուսներն են ասում, հա, տակ կաթից բերանը վառելուց հետո սարջրի վրա են փչում արդեն, սա նորմալ չի։ Ի վերջո, այս հարաբերությունները, որը մենք ունենք Ռուսաստանի հետ, այս հարաբերություններով մենք ռազմական ռեֆորմ չենք իրականացնել, չի ստացվելու, հասկանում եք, ես ոչ թե կասկածում եմ ցանկության վրա ռազմական ռեֆորմ իրականացնելու, այլ ուղղակի չի ստացվելու և վերջ, հա, այն եղջերույա բույծի բիատլոնը սպրծանք, այդ ապուշությունից սպրծանք, հիմա էլ այդ կարմիր հրապարակ կոչված այդ անասնա գերեզմանոցում ինչ-որ ռազմական նվագախմբերով կալինկա մալինկա եք պարասնում, և այլն, և այլն։ Տեսնակ իշխանությունը նոր օրինագիծ է բերում, որով հնարավոր է լինելու գումարի դիմաց ազատվել ծառայությունից։ Չէ, դե մենք մեր կուսակցությունը դրա հետ կապված սկզբունքային դիրքորոշում է արտահայտել, որ դա ուղղակի անընդունելի է որպես մոտեցում։ Ու ես ևս դրա մասին մամուլի հետ շփման իմ առիթներից մեկում ասել եմ, որ իմ համար զարմանալի է, ոնց է այդ առաջարկությունը այդ մի քանի ֆիլտրն անցնելով վերածվել օրինագծի, որ դարձել է այսպես բանի առարկա, որովհետև այն առաջի ձեռք դա առաջարկողին ուղղակի պետք է գործից վռնդել։ Ռեֆորմ չի ստացվելու։ Մեր տնտեսական զարգացումը, երբ որ Ռուսաստանում է սանկցիաների պատճառով վակուում ստեղծվեց և
հայկական պրոդուկցիան ժամանակավոր փակեց, դրանից հետո տեղի է ունենալ դեգրադացիա ռուսական շուկայի, մենք զարգացում էլ չենք ունենալու։ Մենք վտանգի առաջ ենք կանգնեցնելու երկրորդային սանկցիաների մեր պետությունը։ Մենք դրա իրավունքն էլ չունենք։ Դա էլ չեմ ասում, ինչ աստիճանի է հարվածում մեր ռեպուտացիային միջազգային հարաբերություններում։ Շունը մեր ձեռքից հատ չի վերցնելու, հա՞։ Վերելակի կոճակը սեղմեք էլ չի գա եւ չզարմանաք։ Չի կարելի։ Ժամանակն է քաղաքական որոշումներ ընդունելու, որոշակի դիստանցիա պահելու արդեն մի երկրից, որի ներկայացուցիչների հետ նույն սենյակում գտնվելը այլևս համարվում է, դե ինչ ասեմ, անընդունելի։ Հայաստանը ժողովրդավարական երկիր է, եւ Հայաստանի շահերը, հայկական ժողովրդավարական ժողովրդավարության շահերը պահանջում են այլ պահվածք միջազգային հարաբերություններում, եւ սա ուղղակի մեր ազգային անվտանգության հարց է, սա մեր զարգացման հարց է, հա, մեր միջազգային հարաբերություններում մեր տեղի հարցն է, եւ մեր անկախ պետության լինել չլինելու հարցն է, որովհետեւ այն պահվածքով, որով ռուսները Հայաստանում իրենց թույլ են տալիս, հա, մեզ ուղղակի որևէ մեկը չի կարող լուրջ ընդունել, լելի եմ ասում, դա ուղղակի պետք է դադարեցնել օր առաջ։ Ես եմ հիշեցնել, որ Ռուսաստանի դեսպանիային հայտարարությանը, կոշտխոյո հայտարարությանը, որը տեղի ունեցավ Սուրմալուիսը քո օրերին, Հայաստանի ԱԳՆ-ն պատասխանեց փակ ձևաչափով, հղումանելով դիվանագիտական էթիկային։ Եվ այսօր այդ պատասխանը, թեև մի շարք հասարակական քաղաքական գործիչներ, կազմակերպություններ խնդրում են բարձրաձայնել, պահանջում են բարձրաձայնել, բայց այդպես էլ չի բարձրաձայնվում։ Դե Ռուսաստանի այդ պերմանենտ հիստերիկայի ռեժիմը Հայաստանից ներս չբերելու շահով է գուցե եւ դա պայմանավորված, չնայած կազմակերպությունները շատ ճիշտ են արել, որ պահանջել են, եւ սա նաեւ ազդակ է Ռուսաստանին եւ Կոպիրկինի այդ ուրեմն այդ չարաբաստի հիմնարկին, որտեղ իրենք իրենց ոնց պետք է պահեն եւ ոնց չպետք է պահեն, հա, դա մեկ է, բայց երկրորդը նաև մեր արտգործնախարարության այդ ուղերձը 30-ամյակի արդիվ դիվանագիտական հարաբերությունների, դա որևէ քննության չդիմացող մի խայտառակ մի տեքստ էր, որը չի կարելի ուղղակի հաշվի առնելով այն միջազգային կոնտեքստը, որը կա, չէր կարելի ուղղակի նման տեքստ հրապարակել։ Շատ ավելի զուսպ եւ այլ բովանդակության տեքստ է ես սպասում։ Իսկ Ռուսաստանից եկած այդ տեքստն ուղղակի ցինիզմ էր։ Դա ուղղակի արհամարանք էր մեր մտավոր ունակությունների նկատմամբ, էլի։ Հասկանում եք։ Չէր կարելի դա անել։ Հիմա այս ամենը հաշվի առնելով ես կարծում եմ, որ էլի քննադատություն է քննադատություն, բայց ես կարծում եմ, որ Հայաստանի իշխանությունները այս բրյուսելյան գործընթացում ճիշտ են դիրքավորվել, որ այնուամենայնիվ առաջնորդվում են հենց Հայաստանի շահերով, նույնիսկ հաշվարկում ունենալով, որ Ռուսաստանի դուրը չի գա, եւ նաեւ այո, պետք է դիմադրել այդ ամենի Ռուսաստանի դուրը չգալուն նաեւ եկեք գանք ու խոսենք հետաքրքիր երկու այդ զուգատիպությունից, որ միևնույն ժամանակ, երբ խոսում է սահմանազատման տրանսպորտային ուղիների ապաշրջաբակման հարցում առաջընթացի վերաբերյալ Բրյուսելում, միևնույն ժամանակ Լավրովն է խոսում այդ նույն առաջընթացի մասին, ու այստեղ հարց է առաջանում, արդյոք այս երկու ղեկավարները տարբեր բաների մասին են խոսում, իսկ գուցե նրանք այսպես ասած փոխօգնության համատեքստում այդ բովանդակությունը դիտարկեն։ Տեսեք, հարցը բարդ է, եւ որպեսզի այն հնարավոր լինի հանգուցալուծել, տրոհվածը ենթահարցերի, հա, մենք գիտենք, դա դրանք 4-ն են։ Մեկը հումանիտար բլոկն է, հա, այսպես ասած, մյուսը կոմունիկացիաների,
երրորդը դելիմիտացիա դեմարկացիա եւ չորրորդը բուն Ղարաբաղ։ Այս 4-ից եւ ոչ մեկում Ռուսաստանը վերջնական լուծման մեջ շահագրգռված չէ, ավելին նա հասկանում է, որ իր ներկայությունը այս ձևով, որ ձևով նա ներկա է տարածաշրջանում, հակացուցված է ցանկացած վերջնական լուծում այդ 4 բլոկերում։ Գուցե, ասենք այն հումանիտար բլոկում ժամանակի ընթացքում ինչ որ լուծումներ տրվեն, բայց էլի դա լինելու է այսպես պորտիաներով, ոչ վերջնական։ Գերիների հարցը, մենք գիտենք։ Իսկ մնացածում Ռուսաստանն ինչ, Ռուսաստանը ինչ է, կողմնակիցը, որ Հայաստանն ու Ադրբեջանը բոլորը բոլորի դիմաց կոմունիկացիաները բաց են, իհարկե ոչ։ Նա ուզում է միայն մի կոմունիկացիա, որը ՖՍԲ-ն է հսկելու։ Իսկ մնացածը մնան փակ։ Դելիմիտացիա, դեմարկացիա, այո, բայց դա տարիներ պահանջող պրոցես է, որտեղ Հայաստան-Ադրբեջան սահմանը տարածաշրջանի ամենաերկար սահմանն է, ընդհանուր 8000 կիլոմետր, իսկ մենք գիտենք, որ նույնիսկ խնդիր չունեցող երկրները, ինչպես Հայաստանն ու Վրաստանն է, սահմանը դեռ ամբողջությամբ այդ դելիմիտացիա, դեմարկացիան չի անցել, եւ ինչքան է պահանջվելու սրան։ Եվ եթե ռուսները սրանք վերցնում են իրենց ձեռքը, այո, նրանք հնարավորություն են ստանում սահմանի կամ ենթադրյալ սահմանի, հա, ցանկացած մետր դարձնել վիճելի եւ այնտեղ մի ճգնաժամ հարուցել։ Ցանկալի է բռնությունը։ Կա տեսակետ, որ նույն Ադրբեջանը, այս Արցախյան Ղարաբաղյան խնդիրը, հիմնախնդիրը չի լուծվելու Բրյուսելյան հարթակում, եւ որ Ադրբեջանը դրալուծումը բոլորովին այլտեղ է փնտրում։ Որքանով է կիսում հենց այս տեսակետը, նշվում է, որ Բրյուսելյան հարթակում այն հենց այդ հումանիտար խնդիրները կլուծվեն, այլ խնդիրներ, բայց բուն կարգավորման խնդիրը Բրյուսելում չի լուծվելու, որովհետև գետնի վրա Արցախում ռուս խաղապահներն են, եւ այդ մոդերացիան ռուսների ձեռն է։ Իսկ ռուսները երբեք ձեռնտու չեն, ինչպես նշեցի, կոնֆլիկտի լուծումը, որովհետև դրանով ինքը թե Հայաստանին, թե Ադրբեջանին արկախված է պահում։ Ցանկացած պայ, որ Ադրբեջանը դուրս կգա վերահսկողությունից, նա Հայաստանին կօգտագործի։ Պրոցեսի փիլիսոփայությունը հետևյալն է, որ այս 4 նշածս 4 բլոկերից դա ամենաբարդ եւ ամենացավոտ հարցն է, որում երկուստ է։ Մի ամենայն դեպքում հիմա իրավիճակը հետևյալն է, հայկական կողմը դա համարում է ամենաբարդ հարցը, չլուծված հարց, որպես Ադրբեջանն ասում է լսել չեն ուզում անգամ դրա մասին։ Նույնիսկ Մինսկի խումբ բարակապակցությունը Բաքվում հիստերիկա է առաջացնում, որովհետև նրանք Ալիևը հայտարարել են հարցը լուծված։ Այո, նրանք դա ասոցացնում են Ղարաբաղի կարգավիճակի հարց բարձրացնելու հետ, որը Ադրբեջանը այսօր համարում է անընդունելի, եւ այլ փաստնային է, որ հարցը լուծված չէ։ Որում դրա մասին ասում, թե Միացյալ Նահանգները կապ չունի Մինսկի խումբ, կա Մինսկի խումբ, չկա, հարցը լուծված չէ։ Նույնն ասում է Փարիզը, նույնն ասում են եվրոպական այլ մայրաքաղաքներից։ Բանը հերա։ 1-2 անգամ Մոսկվան ասել է, մի բան է, ասացին տեր կանգնելը, մեկ այլ բան է։ Դա տեսեք։ Որքանով են նույն այդ, մենք հրաշալի գիտենք, թե ինչպիսի լծակներ ունի նույն Միացյալ Նահանգները նույն Ադրբեջանի վրա։ Եթե Միացյալ Նահանգները չի օգտագործում այդ լծակները, նշանակում է այս պահին չի ուզում, որտեվ եթե ուզում է, նա չի հարցնում։ Մենք տեսնում ենք, ինչպես Ուկրաինայում է գալիս կանոն, մենք տեսնում ենք որտեղ, որ իրեն պետք է լինում, այդ ուժային կենտրոններ գալի ներկա են գտնում, ասում են ես այստեղ եմ, հելո։ Տեսեք, ես ասացի, փիլիսոփայությունն այս գործընթացում հետևյալն է, որ այն հարցերը, այդ բլոկերի բաժանված, հա, ասացինք, որ ամենադժվարը հենց այդ բուն Ղարաբաղի հարցը։ Եթե այն ենթահարցերը, որոնք, այսպես ասենք, պայմանականորեն ավելի հեշտ են, դրանք ստացվում է լուծել, իսկ մենք տեսնում ենք, որ կողմերը միտված են լուծել այդ հարցը առանց կապելու այն հիմնական հարցի հետ, լավ ծանոթ լինելով երկուստեք մոտեցումներին այդ ամենադժվար հարցին, շրջանցելով այս պահի դրությամբ, տեսեք, հենց Շարլ Միշելի կոմյունիկեյում եւս դրա մասին այնտեղ մեծ անդրադարձ չկար, բայց անդրադարձ կար մնացած հարցերին։
Հիմա, եթե այդ հարցերը ստանում են լուծումներ, ձևավորվում է ընդհանուր միջպետական շահ այդ հարցի վերաբերյալ, ապա այն ամենաբարդ հարցին անդրադառնալն ավելի է հեշտանում. Տրամաբանությունը սա է, և Միացյալ Նահանգներն էլ, որ ասում եք քայլ չեն արել, և գետնի վրա ռուսներ, Միացյալ Նահանգները այն երկիրն են, որոնք կարիք չունեն գետնի վրա լինելու, որպեսզի որոշիչ ազդեցություն ունենան ավակ խորհրդականի պաշտոնին, ընդհանրապես այդ պաշտոնի հիմնումը և Ֆիլիպ Ռիկերի նշանակումն այդ պաշտոնին, որը կոչվում է ավակ խորհրդական Կովկասում բանակցությունների գծով, կոնֆլիկտ բանակցությունների գծով, և այո, և հենց խորհրդականի, պետքարտուղարի խորհրդականի պաշտոն, դա նշանակում է, որ նա ուղղակի ուղիղ դուրս է գալիս այդ սուբորդինացիայում անձամբ պետք արտուարի վրա, ապա մենք հասկանում ենք, որ Միացյալ Նահանգների մոտ ուրվագծվում է այլևս ռազմավարություն մեր տարածաշրջանի վերաբերյալ, որոշակի անում են նաև եվրոպացիների պատկերացումները, թե ինչպիսին պետք է լինի մեր տարածաշրջանում, հա, ճարտարապետությունը, այսպես ասենք. Եվ դրա մասին է վկայում հայց Ռիկերի նշանակումից հաշված օրեր անց կանսլեր Շոլցի հայտարարությունը, որ Եվրամիությունը մեծ ընդլայնման ընթառաջ, այո, պետք է լուծի թե Ուկրաինայի, թե Մոլդովայի, թե Վրաստանի և Արևմտյան Բալկանների Եվրոինտեգրացիայի հարցը, որում Գերմանիան դա թիվ 1 այսպես կարելի ասել եվրոսկեպտիկներ Վրաստանի հարցում, հա, ավանդաբար, և գերմանական քաղաքականության մեջ այս փոփոխությունը նաև կանխորոշող է լինելու ընդհանրապես համաեվրոպական դիրքորոշման մեջ, իսկ աշխարհագրությունն ուղղակի այնպիսին է, որ սա ճանապարհ է նաև Հայաստանի համար, այլ հարց է Հայաստանը կօգտվի, թե չէ, ես դրա համար եմ ասում, մենք խոսակցությունը դրանից սկսեցինք, հիմա այս իներցան մի կողմ է դնել պետք, այո, Հայաստանը պետք է առաջնորդվի իր շահերով, բացառապես իր շահերով, անկախ նրանից Մարիա Զախարովայի դուրը կգա, թե դուրը չի գա, կամ Մարիա Զախարովայի հիստերիկայի գրադուսը ինչ մակարդակի կլինի, մեկ և երկրորդը հիմա քաղաքական որոշումներ ընդունելու ժամանակն է, այո, մեր պարանոցը լծից պետք է ազատենք ի վերջո, սրա մասին է խոսքը, այո, մենք անելիք ունենք այս ուղղությամբ, Հայաստանի քաղաքականությունները բոլորը ընդ որում պետք է դիվերսիֆիկացվեն, Ռուսաստանի հետ այս պաթոլոգիկ հարաբերությունները պետք է վերջ տրվեն մեկ ընդմիշտ, մոռացվեն։ Դա տեղի ունեն այն ժամանակ, երբ քաղաքական էլիտաները այդ Ստոկհոլմյան սինդրոմով այլևս չտարապեն։ Շնորհակալություն պարոն Մեհրաբյան հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք անուն հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանի հետ։